Ասենք այսքան ժամանակա ակտիվ չեմ փոստում, вообще մոռացել եմ, որ ես TikTok ունեմ, էդ կասեմ հեսա թե ինչի։ Անկեղծ, թե մեկը գրում է, Էվ ջան, ուր ես, խի TikTok չես գցում։ Հազիվ fake լուրերով գցել էին, ինչ են գցել, ինչից էի մեռել, լուծից Էվիկը մահացել է։ Խնդրեմ, ինչպեսի անփառունակ մահ էին ինձ կամեցել։ Հիմա ասածս ի՞նչ է, որ բոլորը ասում են, շնորհակալ եմ հետևորդներս, որ անհանգստանում էիք ինձ համար, հարցնում էիք ուր եմ, երդվում եմ, թե մեկը, մի մարդ հրաշք ջան, գրել է, Էվս, չես գցում TikTok ակտիվ, ուր ես։ Այստեղ կա երկու տարբերակ։ Հələ ինչ բուրգեր եմ հեսա ուտելու։ Առաջին, կամ շատերը ինձ հետևում են նաև Instagram-ով, այնտեղ են տեսնում, կխնդրեմ այստեղ կոմենտում գրել, արդյոք ինձ հետևում եք Instagram թե չէ։ Տարբերակ երկրորդ, ձեզ ընդհանրապես հետաքրքիր չի, սաղ եմ, սաղ չեմ, վիդեո կա, չկա։ Խնդրում եմ, եթե տարբերակ երկրորդն է, մի ասեք ինձ դրա մասին։ Ես միշտ մտածում եմ լինել նիհար, թե երջանիկ։ Ու միշտ ընտրում եմ լինել երջանիկ և պատվիրում եմ այս բուրգերը։ Что за малышка?